Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա դիտեք մինչև վերջ։ Կարծես թե բնությունը շնորհավորում է Ադրբեջանի գալիք նոր տարին, և այս առիթով Ադրբեջանի Գյանջայի շրջանում տեղի է ունեցել երկրաշարժ, որը այս տարի արդեն մի քանի անգամ եղել է, և ադրբեջանցների շրջանում նաև կա կորուստներ ունեցող քաղաքացիներ, որոնք կորցրել են իրենց հին տները, և երկրաշարժի ժամանակ դրանք չեն կարողացել դիմակայել ցնցումներին։ Ադրբեջանում խառնաշփոթը և երկրաշարժների նման հաճախականությունը կարող է հանգեցնել ավելի ուժգին երկրաշարժի, որի հետևանքները ծանր են լինելու Ադրբեջանի ժողովրդի համար։ Ինչ վերաբերվում է Հայաստանին, Հայաստանում ևս տեղի են ունենում երկրաշարժեր, և վերջին երկրաշարժը տեղի էր ունեցել մի քանի օր առաջ և կրկին նույն վայրում, Հայաստանի և Վրաստանի սահմանամերձ գյուղում, և Ադրբեջանում վերջին շրջանում զանգվածային բողոք է, որ իշխանությունները անտեսում են երկրաշարժի ցնցումների պատճառով տուժած քաղաքացիներին, չնայած նրան, որ միայն այս խնդրով չեն Ադրբեջանի իշխանություններից բողոքում ադրբեջանցները, Ալիևի իշխանությունը բռնազավթել է երկիրը, և այն ղեկավարում է ինչպես որ ցանկանում է Ալիևների ընտանիքը։ Ալիևը զբաղեցնում է նախագահի պաշտոնը, նրա կինը զբաղեցնում է նախագահի տեղակալի պաշտոն, այսինքն փող նախագահ է, և ընտանեկան այս կառավարման ձևը բավականին մեծ վնաս է հասցնելու ադրբեջանցներին, ինչը որ ըստ էության Հայաստանի ժողովրդի շահերից է բխում։ Իրենք ինչքան վատ ապրեն, այնքան Հայաստանի ժողովրդի օգուտն է, քանի որ կհասկանան նաև, որ իրենց ղեկավարությունը Լեռնային Ղարաբաղի հարցում սխալ է եղել։ Սխալ է եղել նրանով, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարող էր լուծվել 7 շրջանների այդ բանակցության շրջանակներում, բայց Ադրբեջանի ղեկավարությունը դրանով չի բավարարվել, և իր ժողովրդին համոզել է, որ հայերը չեն տալիս տարածքներ, իրենք պարտավոր են գնան ռազմական միջամտության։ Խափել է Ալիևը թե ժողովրդին, թե միջազգային հանրությանը, որ Հայաստանի ղեկավարությունները հրաժարվել են 7 շրջանները իրենց հանձնելուց։ Պարզ դարձավ, որ Հայաստանի ղեկավարությունը համաձայնություն է տվել գնալ փող զիջումների, և այդ փող զիջումները պետք է լինեին հետևյալ ձևով, այսինքն այն ձևը, որը կպարտադրեր Միսկի խմբի համանախագահությունը։ Ադրբեջան հրաժարվեց Միսկի խմբի համանախագահների շրջանակներում բոլոր բանակցությունների համաձայնություններից, և Թուրքիայի երբ մտածեցին, որ կարելի է հարցը լուծել ռազմական ճանապարհով, իսկ ռազմական ճանապարհով լուծելու համար նախ փող էր պետք, շատ փող, և հետո գիտակցում էր Ալիևի իշխանությունը, որ իրենք տալու են տասնյակ հազարավոր զոհեր, և այդպես էլ եղավ, ծախսվեց միլիարդավոր դոլարներ, տվեցին տասնյակ հազարավոր զոհեր, թե ինչ շահեց Ադրբեջանի ժողովուրդը, դա մենք չենք հասկանում, եթե Լեռնային Ղարաբաղում ադրբեջանցներ չեն ապրելու, այլ այնտեղ ապրելու են տարբեր երկրներից փախստականներ, անգամ կա տեղեկություն, որ Աֆղանստանից փախստականներ են բերում, այդտեղ տերորիստական ճամբարներ են ուզում ստեղծեն, և ամբողջ աշխարհը այս ամեն ինչի մասին լռում է, կարծես թե իրենք չգիտեն, բայց բավականին լուրջ հետախուզական ծառայություններ են զբաղվում Ադրբեջանի և Թուրքիայի գործնեությամբ, և Ադրբեջանում ու Թուրքիայում տեղի ունեցող իրավիճակով, և բոլորին հասանելի է տեղեկություններ, թե ինչով են ուզում զբաղվել Ադրբեջանի և Թուրքիայի իշխանությունները։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Նիկոլ Փաշինյանը մեկնել է Պետերբուրգ, որտեղ հանդիպում է ունենալու Պուտինի հետ։ Նա մեկնել է ոչ պաշտոնական այցով, այսինքն Պուտինը հավաքում է գործընկեր երկրների ղեկավարներին, և նրանք ամփոփում են, այսպես ասած, 2021 թվականի ընթացքում կատարված իրենց աշխատանքները։ Ինչ է լինելու վերջապես, և ինչ կապ ունի այս հանդիպումը Լեռնային Ղարաբաղի հարցի հետ, քանի որ 20 և 21 թվականներին ամենախնդրահարույց հարցը եղել է Լեռնային Ղարաբաղի հարցը, և Ռուսաստանի Դաշնությունը նույնքան ջանքեր է գործադրել այս հարցի շուրջ, ինչքան որ Հայաստանը, և մեծամասամբ հարցը, եթե իհարկե լուծում է ստացել, այդ լուծումները որոշվել է ռուսական իշխանությունների կողմից, և որոշողը լինելու է Ռուսաստանի Դաշնությունը, Միսկի խմբի համանախագահությունը, հիմա Արցախի ղեկավարությունը, ասում է եկեք Հայաստանին հանենք,
մենք կանք բանակցություններին, որովհետև մենք ուզում ենք մեր ձայնը անձամբ բարձրաձայնել, որպեսզի տպավորություն չստացվի, որ Հայաստանը պայքարում է, որ Արցախը միանա իրեն եւ ուզում է օկուպացնել ինչ որ տարածք։ Այսօր աշխարհը դա նկատում։ Ղարաբաղցիները ասում են, եկեք մենք խոսենք, ասենք մենք ապրում ենք այստեղ, մենք այստեղի բնակիչ ենք եւ մենք իրավունք ունենք մեր կամքը արտահայտեն որպես խաղաղ ապրելու իրավունք։ Մենք ուզում ենք ապրել ոչ ադրբեջանական տիրապետության տակ, մենք ուզում ենք լինել մեր որոշողը եւ այսպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել, որից հետո խառնվեց ամեն ինչ իրար, եւ կարծես թե այս հարցազրույցը ինչ որ դրական կողմեր ունի, եւ դրական կողմը այն է, որ Արցախը կարող է մտնել բանակցությունների մեջ, եւ Հայաստանը ճիշտ կանի բանակցությունների կողմ դարձնի նաեւ Արցախին, եւ իհարկե Արցախի հետ միասին բանակցի Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ։ Արայիկ Հարությունյանը պետք է Նիկոլ Փաշինյանի հետ գնա բոլոր այն հանդիպումներին, որոնք տեղի են ունենում, եւ առաջին խոսողը պետքա լինի նույն ինքը Արայիկ Հարությունյան, իսկ Նիկոլ Փաշինյանը լինելու է որպես Արցախի իրավունքների պաշտպանող կողմ։ Երկար տարիներ է պահանջվելու, որ մեր այս դարավոր խնդիրները լուծվեն եւ միգուցե նաեւ չլուծվեն, բայց մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ փորձում են արևան պետությունները զրոացնել միմյանց միջև բոլոր խնդիրներն ու կոնֆլիկտները, տալ վերջնական լուծում եւ այդ լուծումը այնպես անել, որ բոլորին օգուտ լինի, չնայած վերջին շրջանում պետք է հաշվի առնել այն, որ Հայաստանը օգուտ ունեցող ոչինչ չի ունեցել, Հայաստանի համար միայն վնաս է այս ամեն ինչը, եւ անգամ գերիները, որը ոչ թե օգուտ ական նմանեցվում է ինչ որ հաղթանակի, դա ուղղակի այսպես ասած մի նվաստ երկիրի կարգավիճակ է, որը այսպես ասած մուրում է իր գերիների վերադարձ, ասում է մեղք ենք տվեք մեր գերիներին, անգամ ես չարեցին այդքան լաց լինելուց հետո, ինչը որ կարելի էր այդպես չկազմակերպել, ուղղակի գնալ պայմանագրով նոյեմբերի 9-ին ստորագրվել է գերիների վերադարձը, գերիների վերադարձը ապահովեք։ Ինչու Հայաստանը մարդասիրական նպատակով Ադրբեջանին հանձնեց երկու գերիներին, թող գնդակահարեր, իհարկե կարող էր, այդ ինչպես ստացվեց, որ Ադրբեջանը գլխապել կարող է, սպանել կարող է, բայց Հայաստանը ոչ մարդասիրական երկիր է, պաշտպանում է ադրբեջանցի զինվորների իրավունքները, անգամ եթե Բաքվի բանդերում տանջում են հայ գերիներին, իսկ արցախցիների վերաբերյալ, որ նրանք Ֆրանսիայի դեսպանատանը ցույց են անում Մակրոնից, խնդրում են, որ Մակրոնը իրենց տանի Ֆրանսիայում առոք-փառոք ապրեն այնտեղ, սրանք ապացուցեցին մի բան, որ Լեռնային Ղարաբաղի համար զոհվել ըստ էության իրենց համար կապ չունի, իրենք դա չեն ընդունում, իրենք դա չեն գնահատում։